terapohmen Paris, Parisit aisor meze miatsel. Khakaget, Kayts Minasyan, bari yereko Kayts. Barev Neverjan, shragalutyun hraveli amar. Nav. Nakh ber khosenk Frantsiayi nerkin iradrutyan masin, inch e katarvum aisorerin yev ur e tanum ait protsesa. Desag mă tantam ga, kurzadur bigi sharunagvi. Es shapat noren tsuitser gazmagervevi nan porch Frantsiayi mech yev ampor shorovurte garavarutyuna spasuma samanatragan khorurti vorutsumen. Amen inch kapvats e aisor et ishkhanutenen. Aisinkan aktsianere teghi en unenum voch miayn Parizum. Oyagam. Bolor kharaknerum bzdik temens bolor kharaknere ayrevs sharjumi mech en asenk. Այսինքն խնդիրը կենսաթոշակային ռեֆորմն է, Կայց, չէ՞ միայն։ Այո, անշուշտ եւ քաղաքական արճակատում այս հարցի շուրջ ներսում։ Այո, գա քաղաքական շահագործումը ընտիմատիվ ուժերուն գոմե, բայց ընտիմատիվ ուժերը ծայրահեղն են, աջ տեսախ եւ փորձում են շահագործել այդ արիտը, որբեսի ինչպես ասեմ ցարագոմյանները հերապողական մտնոլորտ մստեղծեն, հերապողական մտնոլորտ մստեղծեն իշխանությունների դեմ, որբեսի մենք մտնենք 6-րդ սամանացության մեջ եւ ձայլահեղ աչագոմյանները մինչեւ այսօր մի քիչ հանկիստ են, բայց գսպասեն արիտ, որ ավելի վայլենից ով մոդենան եւ սպավին։ Ուրեմն երեք դեսակ գոշտ մոդեցում գա։ Իշխանության գոմե, ցարագոմյան եւ աչագոմյան։ Մակրոնի կառավարության դիրքերը դու ինչպես ես գնահատում։ Նախ կառավարության դիրքորոշում չի, ուղղակի նախագահի դիրքորոշում է Էմանուել Մակրոնի։ Եվ ինքը գնաց մինչեւ վերջ, շարունակեց իր աշխատանքը մինչև վերջ, գոշտ ձևով, շատ գոշտ ձևով, եւ իբր թե ինքը փոխված է, իբր թե ավելի մարտամոդ է, իբր թե հասկանում է ժողովրդի, բայց ադիգա բոլորովին կապ չունի իրականության հետ, ադիգա հստակ պետք է լա, բայց ինքը գուզեր մինչև վերջ էր տալ, եւ գնաց եւ աչողեց, հիմա աճուղեց, բայց ինչ կինով, հիմա ամեն ինչ կապված է սամանատրության խորհրդին գոմե, եւ սամանատրության խորհուրդը, եթե որոշում առնե իշխանության թեմ, ոչ ուղղակի նախագահի թեմ, բայց կոնե քանի մգեդիրի շուրջ պետք է օրենք շետկել, յետքել, ստրպակել ըստ սամանատրության խորհրդի գազմին։ Հիմա այս ամենը ինչու ես այստեղից սկսեցի։ Այդ քո նշած կոշտությունը պետք է մեզ նաև հայկական հարցում։ Դա վիճակը դարբեր է, որովհետև ինձ մերավ գիտեք, որ Ֆրանսան բادرազմական մտնոլորտի մեջ չի, բարեբախտաբար, եւ ցավոք սրդի Հայաստան գտնվի այդ բادرազմական մտնոլորտի մեջ, քոնե անվտանգային մտնոլորդի անվտանգային պայմանների մեջ։ Բայց Ֆրանսիան համանախագահ երկիր է եւ արդեն քանի տարի։ Ֆրանսան համանախագահ երկիր չի։ Ֆրանսան, ինչպես ասեմ, գիսատ նախագահական, գիսատ խորհրդարանական։ Չէ, չէ, Մինսկի խումբը նկատի ունեմ, Կայցես։ Ա, Մինսկի խումբը, ա, այո, այո, այո։ Այդ իմաստով Ֆրանսիայի ձեռքերը ազատ են։ Ինչ անել։ Ֆրանսան, եթե Միսկի խմբի մասին է խոսքը, նախ պետք է ճշտենք, թե արդյոք գոյություն ունի դակավին Միսկի խումբը, թե ոչ։ Ադիգա պետք է ուղղակի արցնեն։ Դե այդ գոյությունը Միսկի խմբի անդամներից է կախված։ Նրանք կուզենան գոյություն ունենալ։ Այո, ադորամար, ճիշտ է, ճիշտ է, եւ այդ հարցը պետք է ուղղվի Հայաստանի գեսեմ, հա, Հայաստանի մեջ ֆրանսական տեսփանադանին, եւ շուտով դիգին կոլոնան վիդեալիցել է Հայաստան։ Իբրև արտաքին գործոստ նախարար եւ միջայցել է Բաքու, եւ լավ գլինի, որ հայ լրագրողները արցեն են իրեն, արդյոք դուք ուզում եք
իբրև ֆրանսան վերագանքնիլ միսկի խումբը թե ոչ գոյություն ունի թե ոչ եւ նայենք երևին թե ինչ պիտի ասի ինքը Բաքուի քաղաքի մեջ հիմա ես վստահ եմ կայց դու նույնպես հետևում ես ֆրանսիական պատվիրակությունները պատվիրակությունների այցելությունները Հայաստան մեկը մյուսին են հաջորդում հիմա էլ գտնվում է պատվիրակություն Հայաստանում Եվ այցելությունը Սյունիք, ես ուզում եմ հարցնել, Սյունիքի նկատմամբ ուշադրությունը դու ինչով ես բացատրում? Բացատրում եմ երկու պատճառով։ Առաջինը չմոռնանք, որ քաղաքական մարտիկները միշտ մտածում են Ընդրայբայկարի, ընդրությունների, վերընդրվել եւ այլն։ Եվ երկրորդը կարևոր է այդ առումով, որ որքան ուշադրություն դանք Սյունիքին, այնքան լավ է Հայաստանի տարածքային ամբողջականության հարկումին։ Ուրեմն սա է կարևորը։ Լավ ֆրանսացիները կամ գերմանացիները կամ ամերիկացիները, ինչու՞ չէ ռուսերը, ինչ որ է, ովևէ պետություն, որ ուզում է ուղարկել բաժիրակությունը Սյունիքի մեջ, լավ գրինի, նույնիսկ Բաշկաստանով շուշտ։ Այսինքն Սյունիքի նկատմամբ ուշադրությունը պատահական չէ այստեղ։ Ոչ, Բարսարձակապես ոչ։ Դուք արդեն ակնարկեցիք այն միտքը, որը ես էի ուզում ձեզ առաջարկել։ Այսպիսի ակտիվությունը կամ ուշադրությունը Հայաստանի նկատմամբ պայմանավորված է նաև Ֆրանսիայի ներքաղաքական իրադարձությամբ։ Այո, բայց եթե համեմատենք Հայաստանի վիճակը եւ Ֆրանսիայի ներքին վիճակի միջև, գապ չկա։ Չկա գաբը, ովևէ գաբը չկա։ Այսինքն մեկը ռազմակաղակական նշանակություն ունի Գովգաս, մյուսը ուղագի ընկերային սոցիալական նշանակություն ունի Ֆրանսա, գաբ չկա։ Ով հարցակվի Սյունիքի վրա, կհարցակվի իմ շրջանի վրա, այսպիսի հայտարարություն է արել Սյունիքում, Օվերն Ռենոս Ալպեր շրջանի ղեկավարը։ Այո, բայց դիգա ուղագի, ինչպես ասեմ ձեզ, լավ է, թողասի այդպես, բայց իրադես պետք է լինենք, ինչ կնշանակե։ Նշանակե թե եթե ցավոք սրդի, եթե հանգարց բամը բադայի հայերուն դեմ, ուրեմն ինքը ինչ պիտի անի, պիտի թիմը Ֆրանսա նախագահին, եվրոպական խորհրդին, ինչ հա, ինչ տեսակ նախաձեռնություն պիտի անի, լավ է ասելը, ով թեմ պիտի լինի, ի՞նչ մեկը։ Այստեղ է կասկածանքը, որ նման հայտարարությունները հնչում են ներքաղաքական նպատակներով Ֆրանսիայի։ Այո, բայց արդեն գործը այստեղ ոչ թե Հայաստանի, այլ ֆրանսահայ համայնքի հետ է, ավելի պարզ։ Այո, այո, եւ ինքը իբրև շրջանի նախագահ գրնա թիմել ֆրանսայի կառավարության կամ ուղագի Իմանուել Մակրոնի, բայց իբրև կորցնական կոնկրետ ծեվով կայլ առնելը ուրիշ բան է, ինքը չի գրնակ բան։ Լավ է ասելը, բայց իրականության մեջ շատ միջոց չունի ինքը։ Գամ արդակին կորձոս նախարար միջոցներ ունի, գամ նախագահի բալադը։ Դե արդակին կորձոս նախարար շուտով կժամանի Հայաստան, դա այո, կարևոր իրադարձություն է ենթադրում համար։ Այո, այո, եւ շատ կարևոր է իրեն արցնել, ահա, իբրև լրակրող, շատ կարևոր է իրեն արցնել, թե ալգպավենսեք մտաուկենք, ալգպավե ասեք հրավիրում ենք, ալգպավե ասել մենք սպասում ենք, ուղագի ինչ պատրաստ եք անելու, որպեսի Ադրբեջանը այլևս չփորձի հարձակվի Հայաստանի եւ հայերուն դեմ։ Իսկ Ֆրանսիան ունի լծակներ դա անելու։ Անշուշտ ունի, նայ Նվեր ջան, կարդես մնայի մեզ համար, հայերուն համար, ուրդեղ են գրնակալ վտանքը, ոչ Վրաստանեն, ոչ Բաշկաստանեն, ոչ Թուրքիայեն, այլևս, որովհետև բադրիջագի մեջ է, բայց միայն Ադրբեջանեն։ Եթե արևմուտքը ամեն ինչ կանի, որպեսի հանգիստացնե Ադրբեջանին, այնադեն մենք գրնանք ունչ արնել, իչմը, ինչպես ասեմ, հանգիստություն, աբական դեսնեն, բայց մինչև որ եվրոպացիները արեմ մուտքը ասենք,
եւ Ռուսաստանը գոշտ ծևով չխոսի Ալիևին, շփացած Ալիևին, այդպես կշարունակվի այդ արձակումներ, փախումներ, դիվերսիոն գործողություններ, սատրանքներ եւ այլն. Այդ մարդուն պետք է ասել, որ ԱԼԳՊՎ-ը եւ գիտենք ինչու գնա այդպես։ Գիտենք, որովհետեւ քաղաքական ախտանակ չունի, ունի մարդական զինվորական ախտանակ, բայց մյուս երեսը չկա, քաղաքական ախտանակ չունի, Ղարաբաղը դակավին իբրև անհրաժեշտություն ոտքի վրա է, նույնիսկ եթե դգար է, բայց ոտքի վրա է, եւ ինքը այլևս ասում է, չկա Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը չկա եւ այլն եւ այլն, բայց իրականության մեջ գա։ Երկրորդ, ինքը ուզում է Զանգեզուրի միջածկը, բայց հեչ մեկը կարևորություն չի դար այդ քաղաքարին, բացի Թուրքիան, եւ նույնիսկ Ռուսաստանը թեմա այդ քաղաքարին, բայց Ռուսաստան ուզում է Զանգեզուրի միջածկը FSB-ի վերահսկողությամբ, հա, դիրաբերության դակ։ Ուրեմն գահագասը Ադրբեջանի ճիրկորոշում են, եւ երրորդ պայմանը, որ գտնե ինչպես է Ադրբեջանը, այդ դեմոկրատիայի, դեմիտիացիայի հարցը, որբեսի Հայաստան եւ Ադրբեջանը խաղաղության պայմանագրի ստորակեն, բայց ոնալ չկա, կան բանակցություններ, բայց ոչ մի կոնկրետ կայլ չկա։ Ուրեմն ասել գուզեմ, որ այդ երեք պայմանները, որ արջև գտնե Բաքու, իրականության մեջ չկա, եւ այդ պատճառով Բաքուն գշարունակե։ Բաքուն չի գիտեր, թե արդյոք ժամանակ ունի, թե ոչ։ Որովհետեւ քանի հարցեր կան, կան Պարսկաստանի հարցեր, կան Ռուսաստանի հարց, կա ինչու՞ չէ Հայաստանի հարց, որ գամած իր անվտանգությունը այլևս ավելի հեշտ ձևով կսպաղվի, որովհետեւ զենքեր գուքան Ինդիայեն եւ ուրիշ տեղեն, ոչ միայն Ռուսաստանեն։ Եվ ուրիշ բան էլ գալի, որ հայ ժողովուրդը պետք է լավ իմանա, ինչ որ հրավ Բաքուն սեպտեմբեր 27 մինչև նոյեմբեր 9-ին, նվերջան, հադուկ, բարձրացակապես հադուկ պայմանների մեջ հրավ, COVID-ի հարց կար, Ռմփի նախակահություն եւ ընդրաբայկարը, եւ Թուրքիայի եւ Ռուսաստանի համագործակցությունը, այդ երեք պայմաններ գային, որ հադուկ ձևով, լավ ձևով ծառայեց Ադրբեջանի շահերում, բայց այդ երեք պայմաններ այլևս չկա, COVID-ը չկա, Թրամփը նախակաչի, Բայդենն է, եւ Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ այնքան համագործակցություն սերդ չի այլևս։ Ուրեմն այդ երեք պայմանները, որ չկան, Բաքուն, ազգիները դեմադացեն, թե ոնց կարելի է այդպես պայմաններ բահել, չեն գիտեր։ Ուրեմն արդյոք ժամանակ իրտեմ գխաղա, թե ոչ, ադիգա Բաքուին պետք է հարցնել։ Դե Բաքուն դեր պետք է մարսի նաև ահաբեկիչների ներգրավումը այս պատերազմում։ Այո, եւ նույնիսկ Պարսկաստանի հետ, Իրանի հետ, Պարսկաստանն է բարձրացնում ի միջալյոց այդ հարցը։ Այո, եւ Իրանը այլևս դեսագմը սպառնալիք է Ադրբեջանին, ուղագի թե անուղագի։ Ուրեմն ադիգա դու երբևէ հիշում ես այսպիսի լարվածություն այդ երկրների միջեւ։ Անկախության են իվեր, ոչ, չկար։ Չկար։ Եվ որ Էլչիբեյն էր նախակահը, ինքը գպաշտպաներ պոնտուրկիզմի, եւ դեսագմը խնդիր ունեցավ Ռուսաստանի եւ Պարսկաստանի միջեւ երկու քնալ, բայց ուղագի այնպես խնդիրը, որ ունի այսօր Ադրբեջանը Իրանի հետ, կարծեմ բացառիկ երևույթ է այսօր, որովհետեւ Ադրբեջանը շփացած ստացավ։ Շատ։ Տեսեք, Հայաստանի վարչապետն ինչ է ասում։ Շնորհակալություն պետք է հայտնել, ասում է շնորհակալություն Միացյալ Նահանգներին եւ մյուս գործընկերներին, որ օգնեցին կանգնեցնել Ադրբեջանի Հայաստանի տարած հետագա ներխուժումը։ Մենք խոսում ենք Իրանից, այդ գործընկերների մեջ պետք է առաջինը երևի Իրանին նշել։ Այո, եւ
Ես չեմ գրնար խոսիլ Նիկոլ Փաշինյանին իբրև պամպեր, ես հաստապան չեմ, բայց պետք է հասկանալ, որ այդ հանգիստություն, որ քողություն ունի սեպտեմբերենի վեր, երկու ասենք գողմերի արդյունքն է, առաջինը Պարսկաստանը, Իրանն է, ուղագի եւ ճիշտ է, եւ մյուս կողմ արեմուտք ասենք, այսինքն Միացյալ Նահանգները գլխավորաբար։ Ինչ տարօրինակ է, երկու իրար հակամարտող երկրներ։ Այդ սա է, որ շատ լավ նշան տերի Նվեր ջան, Հայաստանը խաչմերուկ է, Հայաստան այնպիսի ճիրկորոշում գրնա ունենալ, որ Հայաստանը գրնա խաղաղության, չեմ ասում մայրաքաղաք, բայց կարևոր դեղ դառնան, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի իբրև հանրապետությունը գրնա ովևէ խնդիր լուծել իր տարածքին վրա, ինքը գրնա սեղանի շուրջ նստեցնել ամերիկացիներ եւ պարսիկները, հրեաները եւ պարիսինցիները, եթե ուզում ա, որովհետեւ Հայաստանը խաղաղության եւ գամուրջի ժողովուրդ է, պատմության մեջ այնպես գրված է, գամուրջի ժողովուրդ է ենք։ Բայց այո, այո, ասեք։ Բայց պետք է գիտնեն, թե արդյոք ինչ առողջություն ունի փոխանցելիք Հայաստանը միջազգային համայնքին։ Եթե պամ ունի ասելիք, ինչ պետք է ասի։ Ես կասեմ, որ հետևյալը, Հայաստանը գրնա դառնալ խաղաղության կարևոր դերը, եթե ոչ մայրաքաղաք, եւ որովհետեւ թե դարացկային ինչպես մտահոգություն ունի եւ առավելություն ունի, եւ թե ժամանակին առավելություն ունի, որովհետեւ Հայաստան հին ժողովուրդ է, ինձ վելավ գիտեք, շատ հին ժողովուրդ է, եւ գրնա ինքը գաբել թե երեք, եւ թե այսօրվա ժամը, եւ թե բոլոր դրացիները լան ուղագի, թե ան ուղագի, այդ առավելությունը կա, երկու առավելություն կա, Հայաստանի ժողովուրդը պետք է արժեկավորեն իրենց ինքնությունը, եւ Հայաստանի իշխանությունները պետք է արժեկավորեն ռազմական դերը։ Կայց արդեն 110 օր է Լաչինում իրավիճակը նույնն է, Բերձորում իրավիճակը նույնն է, կարող ես ասել, ում է ձեռնտու այս իրադրությունը։ Այս պայմանների մեջ Ադրբեջանին, որովհետև ինքը գերնահանգիստ անել ինչ որ ուզում է եւ առանց ովևէ խոշնդոլի, Ռուսաստանն ալ վստահ։ Դե այնպես չի, որ Ադրբեջանը ինչ որ ուզում էր արել է, ինչ որ ուզում էր չի արել։ Հա, բայց որովհետև դերմը ջնջումներ կան, բոլոր դեսագի ջնջումներ, Ռուսաստանի գոմե, Հայաստանի գոմե, Արևմուտքի գոմե, Պարսկաստանի գոմե, նույնիսկ միջազգային թատերանի գոմե, այսինքն բոլոր դերերը, եվրոպացիներուն գոմե եւ այլն, շատ ջնջումներ կան։ Ինքը գգարձեր Ադրբեջանը սկզբունք ունին իրենց հիվանագիտության մեջ, ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանը մինակ լինի, մինակ, աղքատ, անգյուն, գիտես, սա է Ադրբեջանի ուզածը, բայց պաստ տեղավ, որ Հայաստանը մինակը չի, չէին ազերիները, չէին սպասել, որ Եվրոպական միությունը հարակելությունը փոխանցի կամ իրականացվի սահմանի վրա, չէին սպասել այդ բանը, որովհետև կսպասեին, թե գամ Ռուսաստան, գամ հեչ մեկը, եւ քանի որ մենք լավ ենք Ռուսաստանի հետ շագերդի մեջ, ուրեմն մենք հանգիստ ենք, բայց այդպես չղավ, այդպես չղավ։ Կայց հիմա վերադառնալով ֆրանսիական գործոնին, Հայաստանը սպասում է կոլոնայի այցին, եւ պետք է հասկանալ, որն է առավելագույն ակնկալիքը Ֆրանսիա երկրից Հայաստանին։ Նախ պետք է ասել, այս բարդ իրադրությունը, նախ պետք է շնորհակալություն հայտնել Ֆրանսիային, որովհետև եթե Էմանուել Մակրոն չլարն է, չգար Եվրոպական միության գոմը այդ հարակերությունը սահմանի վրա, անգերց պետք է լինենք, բայց չի նշանակում, թե բավարար է, եւ այդ պատճառով պետք է հարցնել Ֆրանսիայի արտաքին գործոստ նախարար, ինչ որ ասեցի ցեզ, արդյոք Միսկի խումբի ֆորմատը, քուչունը
dagavin koutchununi temeradze asek meradze te voch yete bakun pidi ertak inch pidi asek iski khumpi formati masin inch pidi asek yev yegort menk ayeres chen kuzum vor zi odar zin vorner aitselen hayastan samani vra menk uzumenk գիտնալտի արդյոք դուք կարող եք երաշխավորել անվտանգությունը թե ոչ, եթե այո ոնց, եթե ոչ, ուրեմն կարող եք ջնջումներ գործադրել Ադրբեջանի վրա, ամեն ինչ անել Ադրբեջանին, որպեսզի այլևս չարձակվի։ Եթե կարողանաք այդպես անել, լավ, եթե չեք կարող, մի կարծեք, թե մենք պիտի երթանք դեպի Եվրոպա, իբրև նույն մշակույթի ժողովուրդ եւ այլն։ Մենք հարց ունենք այստեղ, ոնց կարելի է լուծել այդ հարցը։ Թույլ տվեք, ցույց տվեք, ոչ միայն խոսքով, ցույց տվեք, շարունակեցեք ձեր աշխատանքը, այսինքն ես երկուսեմ, որ չի պավեր միայն եվրոպական խորհրդի միության գոմե այդ հարակերություն, պետք է շարունակել, ավելի ինտենսիվ լինել և ավելի գործ պետք է լինել Ադրբեջանի դեմ, բայց դուք ինչ պիտի անեք, Ադրբեջանի մեջ ինչ պիտի ասեք, Ալիևի մայրաքաղաքի մեջ ինչ պիտի ասեք։ Լավ, այսքանը, շնորհակալություն, որ միացար մեզ։ Մերսի շատ։